Հունվար-մայիսի համեմատ ունենք 5.7% տնտեսական ակտիվության ցուցանիշի աճ եւ արդեն մայիսը նախորդ տարվա մայիսի համեմատ տնտեսական ակտիվության աճի ցուցանիշը կազմել է 10.4%։ Ամեն ինչ ընթանում է ըստ պլանավորվածի։ Ֆինանսների նախարարության մակրոտնտեսական քաղաքականության վարչության պետը ներկայացնում է հրապարակված տնտեսական ակտիվության ցուցանիշը։ 5 ամսում ամենաբարձր աճն արձանագրվել է շինարարությունում 17.1%, ծառայությունների ծավալն ավելացել է 10.1%, առևտրի շրջանառությունը 4.2%, էլեկտրաէներգիայի արտադրությունը 0.6%-ով, անկում է գրանցել արդյունաբերությունը 14.1%-ով եւ արտաքին առևտուրը 49%-ով, որից արտահանումը 57.4%, իսկ ներմուծումը 42%-ով։ Սպառողական գնաճը կազմել է 3%, իսկ արդյունաբերական արտադրանքի գներն ավելացել են 2.1%-ով։ Վերջին տարիներին Հայաստանի տնտեսական ներուժը բարձրացել է հասնելով շուրջ 5.5%-ի։ Ինչ վերաբերում է արդյունաբերության նվազմանը, Արշալույս Հարությունյանը նշում է, ներմուծված եւ վերամշակված ոսկու գործոնն է բացասական ազդել դրա վրա։ Անցած տարի դրական էր ազդում տնտեսական ակտիվության ցուցանիշին եւ այդ գործոնի բացակայությունը հանգեցրել է նվազման, բայց այստեղ կարևոր հանգամանքը նա է, որ տնտեսական ակտիվության ցուցանիշը իր մեջ ներառում է միջանկյալ սպառումը եւ այս վերարտահանման գործընթացում հենց միջանկյալ սպառումն է մեծ դեր խաղում եւ երբ որ հրապարակվեն արդեն տնտեսական աճի ցուցանիշները, այս նվազումները զգալիորեն կրճատվել են։ Մասնագետներն արդեն հասցրել են ուսումնասիրել ցուցանիշները։ Նշում են, շինարարության աճը պայմանավորված է բնակարանաշինության ակտիվությամբ, իսկ ծառայությունների ոլորտն ակտիվ է ֆինանսական գործունեության եւ ՏՏ ոլորտի բարձր արդյունքներով։ Անցած տարի օրինակ մենք ունեցանք բարձր աճ եւ անցած տարի օրինակ պետք էր հաշվի առնել, որ դա հիմնականում պայմանավորված էր արդյունաբերության աճով, արդյունաբերության աճն էլ հիմնականում պայմանավորված էր արտաքին գործոնների ազդեցությամբ։ Այդ նույն տրամաբանությամբ էլ նաև այս տարի պետք է նայել առանձին ոլորտներում, աճին։ Մենք հիմա տեսնում ենք, որ շինարարության եւ ծառայությունների ոլորտը բավականին ակտիվ աճում են եւ այս ոլորտներն են, որ նպաստում են ընդհանուր ակտիվության աճին։ Պետբյուջեի հաշվին շինարարությունը եւս նպաստել է ոլորտի աճին, լրացնում է Արշալույս Հարությունյանը։ Արտաքին առևտրի անկումը պայմանավորված է արտաքին գործոնով։ Բուն տեղական արտահանումն ու Հայաստան ներմուծող ապրանքները չեն նվազել։ Ունենք օրինակ արտահանման ավելի քան 57% անկում, բայց այս թվերը վախենալու չեն եւ ընդհանրապես պայմանավորված են ոսկու վերարտահանման գործոնի չեզոքացմամբ եւ մենք բնականաբար մեր վերլուծություններում մաքրում ենք այս հանգամանքը եւ ունենք շուրջ 10% հայկական ապրանքների արտահանման աճ։ Հունվար-մայիս թվերով եւ նույնը ներմուծման մասով։ Ներմուծման ունենք շուրջ 42% անկում, բայց երբ որ վերարտահանման ուղղված ներմուծման ազդեցությունը մաքրում ենք, ապա աճերը արդեն համահունչ են տնտեսական զարգացումներին, շուրջ 9% ներմուծման աճ ունենք, սրանք դոլարային արտահայտությամբ։ Արմինե Պետրոսյանը նկատում է, միջազգային կառույցները որոշակիորեն իջեցրել են իրենց կանխատեսումները շատ երկրների, այդ թվում Հայաստանի համար, պայմանավորված հիմնականում արտաքին անորոշություններով։ Եթե այս արտաքին գործոնները թե մեր տարածաշրջանում իրավիճակը կարգավորվի եւ թե Ամերիկայի վարած մասնավորապես արտաքին տնտեսական քաղաքականությունը, որը թերևս թեկուզ մեր երկրի վրա ուղղակիորեն բացասաբար չի ազդում, սակայն մեր գործընկեր երկրների վրա է ազդում եւ այդ ձևով անուղղակիորեն նաեւ մեր տնտեսության վրա։ Եթե այս արտաքին գործոնները թերևս կարգավորվեն, հավանաբար այդ կանխատեսումները կարող են արդարանալ, եթե ոչ, կարող է նաեւ ավելի ցածր լինել աճի տեմպը։ Իսկ ֆինանսների նախարարության սպասումն այս տարի 5.1% տնտեսական աճն է, ինչն ըստ նախարարության վարչության պետի այս տեմպերով գնալու դեպքում հնարավոր է։ Նիկոլայ Ավետիսյան, Արամ Հարությունյան, լուրեր։